Երևանի քաղաքապետարանի մոտ 11-րդ օրը նստածույց անցկացնող երիտասարդ ակտիվիստներն այսօր հայ ազգային կոնգրեսի ակտիվիստ Տիգրան Առաքելյանին աջակցություն հայտնեցին։ Մարդիկ համարում են սոլիդարությունը հայտնել իդեմս Տիգրան Առաքելյանին ու բոլոր տղաներին, աջակցում են նրանց, հայտնում են իրենց սոլիդարությունը։ Ակտիվիստները ներկայացրին Երևան տրանսընկերության տնօրեն Միսակ Համբարձումյանի և տրանսպորտի վարչության պետ Հենրիկ Նավասարդյանի հրաժարականների պահանջի իրավական հիմքերը, հակադարձելով քաղաքապետ Տարոն Մարգարյանի հայտարարությանը, թե հրաժարականների պահանջներն անհիմն են։ Ուրեմն համայնքային ծառայության մասին օրենքի 16-րդ հոդվածի համաձայն համայնքային ծառայության պաշտոն զբաղեցնող անձը հանդիսավոր երթվում է, մեջբերում են անշեղորեն պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, մարդու և քաղաքացու իրավունքներն ու ազատությունները։ Մենք տեղյակ ենք տեսանյութերում տեսել ենք, որ երկուսն էլ խախտել են մարդկանց և քաղաքացիների խաղաղ հավաքներ իրականացնելու սահմանադրական իրավունքը։ Բռնություն ենք իրավել ակցիայի մասնակիցների նկատմամբ։ Մենք տեսել ենք, որ համայնքային ծառայողի բարձր կոչումը այս երկուսը արատավորել են լրագրողների աշխատանքի խոչով դոտելով, նրանց հայհոյելով, քաղաքացիների հետ բախում հրարելով։ Ակտիվիստները վկայակոչեցին նաև օրենքի դրույթը, որով արգելված է պաշտոնավարումը հանրային և մասնավոր շահերի բախման դեպքում։ Երկու պաշտոնյաներն էլ անձնական շահեր են ունեցել տրանսպորտի գնի թանկացման մասին որոշում կայացնելիս, նշեցին ակտիվիստները, հիշեցնելով, որ այս պաշտոնյաներն ունեն տրանսպորտի իրենց գծերը։ Ակտիվիստները դիմում են նաև մարդու իրավունքների պաշտպանին, ներկայացնելով հուլիսի 26-ից մեկնարկած նստացույցի պայմանները, գիշերները անջատվում են քաղաքապետարանի մուտքի տարածքի լույսերը, որոնք մշտապես վառ էին նախքան ակցիաները, շարունակվում են նստասույցի վայրում ջրի շիթերի միջոցով ակտիվիստների համար անբարենպաստ պայմաններ ապահովելու ջանքերը, բացի այդ խոչընդոտներ են եղել նաև վրան տեղադրելիս։ Դիմում ենք ձեզ ձեր իրավասությունների շրջանակներում միջամտելու նպատակով, որպեսզի մեր բողոքի անցկացման համար ստեղծվեն անհրաժեշտ պայմաններ։ Պաշտպանի գրասենյակից ի պատասխան Ազատություն ռադիոկանալի հարցին ասացին, թե պաշտպանը որևէ հայտարարությամբ հանդես չի գա, քանի որ ակտիվիստները պաշտպանի գրասենյակ բողոք չեն հասցեագրել։ Իդեպ այս օրերին պաշտպանը որևէ այց չի կատարել քաղաքապետարանի տարածք, թեև մամուլը հեղեղված է ակցիաների անցկացման խոչընդոտների մասին հրապարակումներով։